Ես այն տարիքում եմ, որ պարտադիր ջերմուկ պետք է առնեմ նոր երթամ տուն։ Զաղը դե տարիքի մեջ էիք, հա։ Քիչ մոր երկար կնստի, իմ iPhone-ը սկսել է շարժվի, տեստինք սաղ ես։ Ասես լելի շարժվի, ոնց որ պուլսդ քիչ է։ Մոտս այն տարիքն է, որ տղեկով խոսալուց իրար կարծնենք, ապ քեզի որ տեղը օգնի որ, ինչ խմես որ ստամոքսդ լավ է, քու տեղդ ո՞րն է։ Ես ինձ տես ներշնչելով կսեմ դաժե երևի եղանակներից է, էլի, այդ տարիքում եմ, որ եղանակը արգումենտ կբերեմ, էլի, եղանակներից է, կանցնի, լավ, բանի տեղ մի դիր, տեղ մի խմե։ Ես այն տարիքում եմ, որ կերտամ ռեստորան, դուս կելնեմ, կսեմ, արես տղկու շեղկը վարես, կաս դե տղկու շեղկը մի հատ անջդեք նորմալ իրար լսենք։ Ես այն տարիքում եմ, որ մայլ երեխեք ինձ կսեն, հոպաշ ջան, անցի առաջ ստացի, տենց երկար չկայանից։ Խանութի մեջ նայեմ, կսեմ, օրո, ես այդքան մեծացել եմ արդեն, ինձ մայլ երեխեք կսեն հոպար։ Ես այն տարիքում եմ, որ ընկերոջս կսեմ, «Տո Սպարտակ ջան, էս աղջիկը շատ է, թե սիրուն չէ, արի ուզի, եկուց մյուս օր ջուր բերող կունենաս։ Դեմդ հաց տնող կեղնի, խելքի կուկաս։ Ժամանակ ընթացքում կսիրես էլի։ Թե չէ ով է սիրելով պսակվել։ Հմին շուտ մեռնի, որ հայ ժողովուրդը գլխներին դրած ման տան։ Չէ, դե պրոստը ճաշտեմ գ։